Լուսաբացը խուստուփի գագաթին, մարդկանց հետ շփումները տներում եւ հանդերում, սրբազանի Սյունի կայցի երկրորդ օրը։ Երբևէ այս վարչախումբը չի ասել, որ այս քայլերը մենք անում ենք, որ բացառվի պատերազմը։ Խաղաղության պայմանագիրը գրեթե պատրաստ է, խոսույթի տակ դիվանագետը վտանգներ է տեսնում։ Պայքարը թեժանում է։ Իրանի նախագահի աթոռի համար մրցարշավը կշարունակեն երկու թեկնածու՝ ռեֆորմիստն ու պահպանողականը։ Իրանցիները ստիպված են ընտրատեղամաս գնալ երկրորդ անգամ։ Գեղամա գեղեցկուհին կարող է վերածվել մեծ ճահճի։ Լճում ֆոսֆորի եւ մյուս վտանգավոր նյութերի բաղադրության քանակը տագնապալի է։ Որոշ տեղերում նկատվել է մի փոքր տենց ծաղկման, կարելի ասել, երևույթներ։ Եվ ուժեղներին պետք է մոտիվացնել, չեմպիոններին գնահատել։ Գրեպլինգի չեմպիոնները նույնպես Գագիկ Սարուկյանի ուշադրության կենտրոնում են։ Մեր ազգի պատիվը բարձր պահել, աշխարհին ցույց տալ, որ մենք ուժեղ ենք, հզոր ենք, մենք չենք կարող պարտվել։ Դիտեկեպի կենտրոնի հիմնական թողարկումը 19:30-ին։